Աֆղանստանում վերջին 2 օրերի բողոքի ակցիաների հետևանքով ստեղծված իրադրությունը շարունակում է խիստարված մնալ, արդեն հաղորդվում է 5 զոհերի մասին, 2 տասնյակից ավելի մարդ տարբերաստիճանի վնասվածքներ է ստացել։ Քրտենն դեմ մահմեդականների սուրբ գրքի ուրանի այրման անցկացում են միանգամից մի քանի նահանգներում։ Հազարավոր մարդկանց մասնակցությամբ քիսեր անցկացրել են մայրաքաղաք Քաբուլում, Բագրամի զինվորական բազայի հարևանությամբ Խարվան նահանգում, ինչպես նաև Ջալալաբադում։ Ցուցարարները պահանջում են ամերիկյան զորամիավորումների անհապաղ վտարում իրենց երկրից, քանի որ այն ինչ տեղ է ունեցել լուրջ վիրավորանքի հասնելու իրենց տրոնին։ Հիշեցնում, որ ամերիկյան զինվորները միջազգային զորամիավորումների Բագրամի ռազմականում ուրան են այրել։ Իրադրությունն ակնհայտորեն են հիշեցնում է տարիներ առաջ մահմեդական աշխարհում բարձրացած բողոքի ալիքը, որի պատճառը Մուհամեդ Մարկարեի ծաղրանկարների հրապարակումն էր։ Այս անգամ ևս չի բացառվում, որ Աֆղանստանում բռնկված կրակը տարածվի նաև աշխարհի այլ վայրերում։ Մենք չենք ցանկանում նրանց այստեղ տեսնել, նրանք մեր հողի Ղուրանի թշնամիներն են։ Ոչ եմ անում բոլոր մուսուլմաններին միանալ և նրանց դուրս վռնդել այստեղից։ Կատարված է դատապարտերը Միացյալ Նահանգները, հայտարարությամբ հանդես է եկել ԱՄՆ-ի պաշտպանության նախարարությունը, երկրի անունից ներողություն խնդրելով տեղի ունեցածի համար։ Այն, ինչ տեղի է ունեցել, խիստ ցավալի է, կատարվածը հակասում է Միացյալ Նահանգների հայացքներին ու տեսակետին, ռազմական դիրքորոշմանը։ Այս պահին մենք գտնվում ենք Բրյուսելում, ծրագիրն իրականացնող անձնակազմից արդեն ստացել ենք նախազգուշացում, որ այս Աֆղանստան հնարավոր է այս պահի դրությամբ չեղյալ հայտարարվի, ելնելով մասնակիցների, ինչպես նաև ծրագրի հետ որևէ առնչություն ունեցող անձանց անվտանգության ապահովման անհրաժեշտությունից, քանի որ Աֆղանստան միջազգային լրատվամիջոցների մուտքը խիստ արգելված է։ Տայանե Ավետիսյան, Երկիրն Այսօր, Բրյուսել, Բելգիա։